Բարի կեսօր, եթերում Ամբեն հայրեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Նիկա Մելիային կձերպակալեն, թե ոչ, պարզ կդառնա ժամը 4-ին։ Դատարանը կորոշի ազգային շարժման ղեկավարի գրավիդ դիմաց ազատ արձակման հարցը։ Նիկա Մելիան կուսակցության գրասենյակում սպասում է որոշմանը։ Պատգամավորական անձեռն մխելիության կասեցումից հետո նրա ընկերները գտնվում են գրասենյակում։ Օրենքի առջև բոլորը հավասար են, հայտարարում է իշխող թիմը։ Վրացական երազանքի պատգամավորի այս ուղին ընտրել է հենց ինքը Նիկա Մելիան։ Իշխող թիմը 388 կողմձայնով պաշտպանել է պատգամավորական մանդատի կասեցումը։ Ըստ կառավարության թիմի ներկայացուցիչների, պատգամավորի անձեռն մխելիությունը կասացնելու որոշումը ծառայում է օրենքի կիրառմանը։ Այսօր խորհրդարան ընտրությունների ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու մասին կկայացնի որոշում, որից հետո ընթացակարգային հարցերի հանձնաժողովի նիստում կորոշեն մեծամասնության և ընդդիմության քվոտաները։ Հանձնաժողովի աշխատանքներում ներգրավված է նաև եվրոպական սոցիալիստները։ Մոգալակեբի կուսակցությունը գործընթացին չի մասնակցում։ Ի պատասխան ընդդիմության բոյկոտի իշխող թիմը պարզաբանում է, որ ընտրությունները անցել են արդար, կեղծիքների փաստեր չկան։ Սահմանափակումներ Արադյան հետևանքով տեղաշարժը արգելվում է Գուդաուրի Կոբի հատվածում։ Արադյան և ցածր ջերմաստիճանի պատճառով Ձյունահյուսի վտանգի մակարդակը բարձր է և տրանսպորտային բոլոր տեսակները սահմանափակվել են։ Արգելվում է երթևեկել Թբիլիսի Սենակի Լեսելիձե ճանապարհի և Զուգդիդի Ջվարի Մեստիա Լաստելի ճանապարհով։ Նինոց Մինդա Ախալքալաքի ուղությամբ տեղաշարժը արգելվում է Ախալցեխիայի մոտքի մոտ կանգնած վիճակում կուտակվել է մոտ 10 բեռնատար։ Օթերևութաբանական բարդ պայմանների պատճառով մեքենաների մի մասը արգելվել է շարժվել դեպի Թուրքիայի Հանրապետության սահման։ Վրաստանում արձանագրվել է կորոնավարակի 486 նոր դեպք, կապակին վել 459-ը, մահացել 13-ը։ Ինտենսիվ թեստավորման շրջանակներում վերջին 24 ժամվա ընթացքում անցկացվել է 19,192 թեստ, մեկ օրվա դրակայնության ցուցանիշը 2.53% է, իսկ մեկ շաբաթվանը 2.4%-ական։ Իրավապաշտպանների կողմից իրականացված մոնիթորինգի արդյունքում վերջին 24 ժամվա ընթացքում երկրի մասշտաբով ընդհանուր առմամբ գրանցվել է կորոնա կանոնակարգերի խախտման 512 դեպք։ Վարչական իրավախախտումների մասին օրենսգրքի համաձայն ոստիկանությունը տուգանել է 68 քաղաքացու։ Վերջիններս պարեդային ժամը խախտողներ են, իսկ մյուս մասը 444-ը շնչադիմակ կրելու կարգ խախտողներ։ Ներքին գործերի նախարարությունը շարունակում է կոչ անել քաղաքացիներին պահպանել սահմանված սահմանափակումները, հակառակ դեպքում կկիրառեն օրենքով նախատեսված համապատասխան միջոցներ։ Վարչապետին են դիմում մոտ 1 տասնյակ գործարար ձեռնարկություններ։ Վերջիններս կառավարության և համակարգող խորհրդին կոչ են անում տնտեսությունը ամբողջությամբ վերականգնելու ուղղությամբ ձեռնարկել ավելի արդյունավետ քայլեր։ Ավելի կոնկրետ, պարետային ժամը 9-ի փոխարեն տեղափոխել ժամը 11-ին, բացի այդ, հանգստյան օրերի սահմանափակումները վերացնել այն ձեռնարկությունների համար, որոնք աշխատում են աշխատանքային օրերին, իսկ փետրվարի 22-ից նրանք սպասում են ռեստորանային, փակ տարածքի և լեռնային հանգստավայրերի շահագործման թույլտվությանը։ Գլոբալ կորոնաիրավիճակը նախորդ շաբաթվա համեմատ այս շաբաթ COVID-19 դեպքերի թիվը նվազել է 16%-ով։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների համաձայն վիրուսի նոր շտամը, որը առաջին անգամ արձանագրվել էր Մեծ Բրիտանիայում, տարածվել է աշխարհի 94 երկրներում, իսկ հարավաֆրիկյան տարբերակը 46 երկրում։ Վրաստանի պետական անվտանգության ծառայության ղեկավարը հանդիպել է ԱՄՆ-ի դեսպանին։ Օրակարգում եղել են երկրների համագործակցությունը, ինչպես նաև տարածաշրջանում առկա անվտանգության մարտահրավերները։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվել օկուպացիոն գծի երկայնքում և օկուպացիոն տարածքներում առկա սպառնալիքներին։
2021 թվականին Գարդաբանիում կբացվի արդարադատության առաջին տունը։ Արդարադատության փոխնախարարը այցելել է կառուցվող օբյեկտ։ Գերատեսչությունը իր դռները կբացի ընթացիկ տարվա գարնանից։ Գործակալությունների տվյալներով ի պատասխան երկրում COVID համաճարակային մարտահրավերի արդարադատության նախարարությունը շարունակում է աշխատել լայնամասշտաբ ենթակառուցվածքային նախագծերի վրա։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք 18:00-ին։